Հայ հասարակությունը ըստ էության հասարակությունը, ես ինչու եմ հասարակությունը, հիմա նաև բանակը կառանձնացնեմ, որ ինչ որ բան անցալ լինի, բաժանվել 4 տարբեր խավերի, 4 տարբեր մասերի։ Դա աղքատ խավն է, ամենաաղքատ խավը։ Դա միջինն է, որը գիտեք, այսօր դժվար է ասել եւ սարսափելի հարուստ խավ։ Եվ իշխանությունը ինքը առանձին դառնում է ժողովրդի մի մաս, հա, եւ Հայաստանը կամած-կամած վերածվում է կաստայական պետության, որտեղ ներքին խավը ոչ մի իրավունք ըստ էության չունի, միջին խավը չգիտի ինքը վաղը կլինի թե չլինի, օլիգարխիան դժվար է ասել հիմա ոնց է մտածում, եւ իշխանությունները։ Եվ եթե նայում եք, տարբերությունը սարսափելի մեծ է, այսինքն սա նախանշան է, որ հայոց պետականությունը վտանգվում է, որտեվ այս մեծ տարանջատումը միմյանցից բերելու է նրան արտագաղթը, նայ արտագաղթում են ըստ էության բոլորը, ամենաաղքատ խավը ինչ է անում, պարտ գալիս է մի պա, որ այլևս ոչ մի խնդիր չունի, ինքը ստրուկի կարգավիճակում է, ծախում է իր վերջի ունեցվածքը եւ Հայաստանից գնում է, միջին խավը թվում էր մի պա ինքը որոշակի դրական աճ ունեցավ, հետո հանկարծ ստեղծվել է մի իրավիճակ, որ մեծերը իրան խժռում են, ինքը մտածում է փրկել այդ քիչը եւ դա ծախելով նորից գնում է դուրս։ Օլիգարխիան էսօր մեծահարուստները իրենց բիզնեսների հիմնական մասը էլի Հայաստանից դուրս են հանում, եթե նայեք նրանց որդիներին, զավակներին, թոռներին, նրանք էլ ըստ էության արդեն կամած-կամած դրսում բնակություն հաստատելու, ընդեղ ծնվելու եւ հետագայում այլ երկրի քաղաքացի դառնալու նախանշաններ են ցույց տալու։ Իսկ ըստ էության եւ ամենաաղքատ խավը եւ միջին եւ վերին խավը Հայաստանը լքում են։ Պատճառը ո՞րն է։ Այսինքն մենք այն մոդելը, որ ստեղծել ենք իշխանական, բնական չի։ Բանակն էլ դուք եթե նայում եք ինչ են, 90 լավ է, որ վերջերս նույնիսկ գեներալներից մեկը հայտարարեց, որ ի՞նչ թե որ մեզ ուզում էին աշխատավարձ տալ, մենք մտածում ենք ո՞նց, մենք մեզ պաշտպանելու համար ո՞նց կարա պետությունը մեզ աշխատավարձ տա։ Իրոք էլ մտայնություն կար բոլորի մեջ։ Բոլորի համար հպարտանալու բանը ո՞րն էր, որ ինքը եղել է Ղարաբաղյան պատերազմի ճակատում, կամ իր հայրիկը, կամ եղբայրը, կամ պապիկը այդ ճակատում է։ Հիմա նայեք երիտասարդների մեջ ինչ մրցակցություն է գնում։ Այդ մրցակցությունը չի, ով լավ մեքենա, հա, գլուխ են գովում, որ 4000 դոլարանոց կամ 8000 դոլարանոց ջայլաբի կաշվով կոշիկ են ակնում, թե ինչ կա այդ կաշվի կոշիկների մեջ, մինչև այսօր ես փորձում եմ հասկանալ, չեմ հասկանում։ Եվ բանակում էլ տեսեք կա ժամկետային զինծառայողը, այդ զինվորական կազմը, ցածր սպայական կազմը, միջին, հա, կամ եւ բարձրաշան սպայական կազմը։ Եթե նայում եք, ստեղ էլ բավականին լուրջ իրավիճակ, որը ըստ էության նույն հասարակության հայելային արտացոլումն է։ Հարց տվեցի, լավ, օրինակի համար այս մեքենան, ասում եմ, պարոն Սագուլյան, գիտեք, ստեղծվել է մի իրավիճակ, եթե դու չունես այդ մեքենան, այդ խավի մեջ մտնել չես կարող։ Այսինքն մենք արեստականոր են մեր պետության մեջ ստեղծել ենք այդ կաստանը, ընդ որում դրանք արեստական կաստանն են, դրես կոդը, հա, մեքենան դրես կոդի մեջ է, հա, ոչ միայն մեքենան, ջայլամի կաշվից կոշիկները, բեգեմոնդի միսուտելը եւ այլ եւ այլ, սա ողբերգություն է, որից մենք պետք է ազատվենք, մենք պետք է մեր իշխանություններին հազար անգամ կոչ ենք անում, ինքնավերարտադրումը չի կարող լինել ինքնանպատակ, սահմանադրությունը փոխում են, որովհետև այդ մարդը ուզում է ապահովել իր իշխանության վրա մնալու խնդիրը, մի ուրիշը փոխում է, որտեղ ուզում է բան, օրենքը փոխում են, որտեղ ինչ-որ մեկը այսինչ բիզնեսում պետք է կարողանա արտոնություն ստանալ, հա, երկու հոգի կոֆե են բերում Հայաստան, ընդհանրենք Բրազիլիայից երկուսն էլ, մեկը ավելի լավ կոֆե, մյուսը ավելի վատ, համապայմանավորվում են իրար այդ բիզնեսմենները, օրինակ ընդհանրենք մեկը աղի բանը, մոնոպոլիան իրա ձեռն է, ասում է, բոլոր են խանութները, ովքեր ծախում են այս կոֆեն, իրանց աղբի տուր, եւ ասա որի, որպեսզի ես ձեզ աղտամ, դուք պիտի այս կոֆեն իրացնեք։ Նման իրավիճակներով երկիր զարգացնել չեն կարող, այսօրվա բանակը, որ դեռ նախորդի պոտենցիալը կա եւ ինքը պահում է դա, վաղը դա էլ կկորցնենք, որտեւ եթե նայել եք միջին եւ ցածր սպայական կազմը, ինչ է անում, ինքը զգում է, որ վերև գնալու տեղ չկա, որտեղ ինչ-որ գեներալ կա, որ արդեն 20 տարի է նույն տեղը նստած է
Եվ տեղաշարժ չկա։ Իսկ նստած է ինչի համար, ոչ թե որտեղ ինքը, ինքը արդեն բիզնես ունի, այլ բիզնես ունի, այլ մարդ, այդ մարդուն հրամանագրով ազատեք, թող այդ իրա բիզնեսով զբաղվի։ Բոլոր այո սպանները ազգային անվտանգության, պաշտպանության, ներքին գործերի դրանք ծառայություններն են, որ բիզնեսի հետ անհամատեղելի։ Դրա համար իրանց ասում են կարող եք 55 տարեկանից գնալ թոշակի գեներալի կոչումով։ Գնացեք, հետո զբաղվեք բիզնեսով, սովետական իշխանության տարիներին օրինակ ինչ էին անում։ Որևէ ռայոնի ազգային անվտանգության նախարարին հետո ինչ որ գործանում տնօրենի տեղակալը է տալի, որը որոշակի, հա, ռեժիմի պետ, որը կարողանում է հետո իր որոշակի հարցերը հոգալ։ Այս մեխանիզմը պետք է աշխատացնել, այսինքն մեր վերնախավերը պետք է անպայման զարգանալու, առաջ գնալու հնարավորություններ ունենան, այլապես արտագաղթը մենք դժվար թե կարողանանք կանգնեցնել, ստվերից տնտեսությունը դժվար թե կարողանանք անել, եթե չգնանք նրան, որ կարողանանք Հայաստանում սոցիալական, տնտեսական, իրավական այլ կարգի հավասարություններ ապրահովել բոլորի համար։